Վերաքննիչ քրեական դատարան մենք ներկայացրել էինք բավականին ծավալուն բողոք։ Մենք անդրադարձել էինք մի շարք հիմնահարցերի, մի շարք ապօրինությունների, որոնք տեղի են ունենում Սամվել Կարապետյանի գործով, եւ իհարկե հիմնական պահանջը նրանում էր, որ կալանքը րոպե շուտ վերացվի։ Ցավոք սրտի, այն քաղաքական հետապնդման անասելի ճնշման պայմաններում, սա իմ կարծիքներից մեկն է, ի վերջո վերաքննիչ դատարանը չկարողացավ ամբողջությամբ բավարարել մեր կողմից ներկայացված բողոք, բայց այո, մի կարևոր իրավական դիրքորոշում է ներկայացրել, որը բավականին խոցելի է դարձնում նույնիսկ այս աբսուրդի պայմաններում եւ այս ճնշումների պայմաններում ամբողջ վարույթը։ Վերաքննիչ դատարանը արձանագրել է, որ այլևս այս գործի նման ձգձգումը հանգեցնում է մարդու իրավունքների հիմնարար խախտման։ Տեսեք, 2025 թվականի հոկտեմբերի 16-ին Սամվել Կարապետյանի գործով հերթական ակնհայտ անհիմն եւ ապօրինի միջնորդությունը, որը ներկայացվել էր կալանքը 2 ամսով երկարաձգելու վերաբերյալ, բավարարվել էր մասնակի։ Միայն 1 ամսով էր երկարաձգվել։ Իրականում պատճառը նրանում էր, որ այս վարույթը ունի ի վերջո որոշակի ժամկետներ։ Կոչի դրվագով մեղադրանքը հայտնի պարզապես մայրաթուռը պաշտպանող խոսքը, որը վերածվել է ըստ քննչականի եւ դատախազության իշխանությունը բռնությամբ զավթելու կոչի մեղադրանքի, ունի ժամկետ, որով կարող է քննություն իրականացվել։ Դա 5 ամիսն է։ Բացառիկ դեպքերում անհրաժեշտ փորձաքննություն իրականացնելու համար կարող է երկարաձգվել եւս 1 ամսով։ Դրանից ավել ժամկետ նախատեսված չէ այդ մեղադրանքի համար։ Եվ վերաքննիչ դատարանը փաստացի այդ խնդիրը այլևս արձանագրել է։ Եվ այդ խնդիրը մենք մեր նախաձեռնությամբ բարձրաձայնել ենք, թե գրավոր միջնորդություններով, թե բանավոր միջնորդություններով, դրանք բոլորը անտեսվել էին։ Իդեպ դատական նիստի ժամանակ մենք ուղիղ արձանագրել էինք, որ ժամկետի խնդիր է առաջանում, իսկ քննիչը իր հերթին ասել էր, որ իրենք փորձաքննություն անելու անհրաժեշտություն չեն տեսնում։ Հետևաբար 5 ամիս ժամկետը վերջնական ժամկետն էր։ Եվ վերաքննիչ քրեական դատարանը ուղիղ արձանագրելով, որ կոչի դրվագը ոչ մի առնչություն չունի ենթադրյալ տնտեսական բնույթի աբսուրդային մեղադրանքների հետ։ Եվ այս իրավիճակում այլևս այս դիրքորոշումը ցույց է տալիս, որ մենք օրերի ընթացքում այս աբսուրդի պայմաններում, դատարանների ճնշման պայմաններում, նման տևական կալանքի պայմաններում այլևս դատարանի դիրքորոշում ենք ունենալու, որով Սամվել Կարապետյանի իրավունքների խախտման փաստ է արձանագրվել։ Պատկերացրեցիք, այսինքն, չնայած Հայաստանի Հանրապետությունում Սամվել Կարապետյան անուն ազգանունը եւ քրեական դատավարության օրենսգիրքը իրար հետ համակցված չեն գործում, որտեղ հենց Սամվել Կարապետյան անուն ազգանունն է լինում, քրեական դատավարության օրենսգիրքը կարելի է փակել, քանի որ այն չի գործում, քանի որ ոչ մի իրավունք եւ օրենք չի գործում փաստացի, բայց չնայած այս ամենին, այս մի հարցում վերաքննիչ դատարանը փաստացի կարևոր արձանագրումը կատարել է եւ արդեն քննչականը եւ դատախազությունը, երբ մենք պնդումներ էինք ներկայացնում, մշտապես արձանագրում էին, որ այստեղ ոչ կարող են վարույթ անջատել, որ իրենք իբրև պատշաճ ջանասիրություն են ապահովում, ինտենսիվ գործողություններ են անում, այդ ամենի հակառակ փաստարկը այլևս ոչ թե միայն մենք ենք ասում, այլ դա տեղ է գտել վերաքննիչ դատարանի որոշման մեջ, եւ ես հաստատապես պնդում եմ, ի վերջո այս աբսուրդը, թեև այսքան երկար է տևում, եւ այս ընթացքում ընթացակարգային բովանդակային այնպիսի հիմնարար խախտումներ են տեղի ունենում, որոնք բոլորը ի վերջո արձանագրվելու են։ Սա փոքր ձետալ է այն խախտումների մեջ, որոնք կան, բայց կարևոր է։ Վերաքննիչ դատարանը փաստացի մի կարևոր թիրախ, որ արձանագրել է, դա գործի ձգձգումն է, որ ժամկետները արդեն այլևս տրամաբանությունից դուրս են, ինչ որ իմաստով նաև օրենքից են դուրս, հենց դրանում է առաջանում մարդու իրավունքների հիմնարար խախտման հանգամանք։ Մենք քանիցս հրապարակային եւ գրավոր քննչականին եւ դատախազությանը դիմում ենք, որ 53 քննիչներից բաղկացած խումբը թող ինտենսիվ գործողություններ կատարի, թող կամ այս գործը կարճեն, այսինքն ունենան իրավունքի այդ հենարանը եւ խիզախությունը, կամ թող ուղարկեն դատարան, որպեսզի մենք այլևս կաշկանդված չլինենք նախաքննական գաղտնիքով, եւ դուք եւ հանրությունը այլևս տեսնի, թե իրապես սա ինչ աբսուրդային մեղադրանք է, ինչ շինծ ու գործ է, եւ իսկապես ինչքան անտրամաբանական է մեղմ ասած, մարդասիրական չէ ուղիղ ասած, եւ ընդհանրապես քաղաքական հետապնդման ինչ վառ օրինակ է այս ամենը, երբ հանրությունը կտեսնի, որ 6 ամսից ավելի է Սամվել Կարապետյանը կալանավորված է այն պայմաններում, երբ չկա գործ, ընդհանրապես չկա գործ։ Գիտեք, տրիվիալ պատասխաններ են հնչում, թե կատարվում են գործողություններ եւ այլն։ Ես էլ կարող եմ ձեզ ասել, որ այս ամիսների ընթացքում քանիցս միջնորդություններ ենք ներկայացրել, որ հենց քննչական մարմինը գործողություններ կատարի։ Նույնիսկ կոնկրետ գործողություններ ենք հուշել քննչական մարմնին։
ի պատասխան մեր այդ միջնորդությունների ստանում ենք պատասխան, որ այդ միջնորդությունները անհիմն են եւ ենթակա են մերժման։ Այսինքն մենք իրենց միջնորդում ենք, որ կատարեն իրենց պարտականությունը, իրենք իրենց պարտականությունը չկատարելու համար մերժում են մեր միջնորդությունը։ Այսինքն հերթական անգամ չկատարելով իրենց պարտականությունը, քանի որ այդ միջնորդությունները չես կարող մերժել։ Եթե դու ունես այն կարգավիճակը, որը ունես պարտականություններ, տվյալ դեպքում դա գործ անելն է, բայց հաշվի առնելով միգուցե նաև դա է պատճառը, որ այստեղ գործ չկա, հետևաբար գործ անելն էլ է դժվար լինում քննչական մարմնի համար, բայց դա պատճառաբանում չէ։ Այդ պատճառաբանումը կարող էր ինչ-որ մի իրականության մեջ անուղղակիորեն ընկալելի լիներ, եթե անձը չլիներ կալանավորված։ Իսկ մենք խոսում ենք 6 ամիս շարունակ կալանքի պայմաններում նման անգործության մասին, ջանասիրության ընդհանրապես տապալման մասին։ Եթե նվազագույն ջանասիրություն լիներ, կամ գործը պետք է կարճած լինեին, կամ գործը ուղարկած լինեին դատարան, բայց ոչ նա են անում, ոչ մյուսը։ Իդեպ դուք էլ վստահ եմ բազմիցս լսել եք, չէ՞ որ խոսում են գործերը ձգձգվում են։ Բա ինչի համար է այս գործը ձգձգվում։ Օրինակ մեկը կարող է հակափաստարկ բերել 6 ամիս է անձը կալանավորված է։ Դա նշանակում է, որ նախաքննական մարմինը, դատախազությունը այն աստիճան բարձր ջանասիրություն պետք է ցուցաբերեն, որ րոպե շուտ գործի ելքը որոշեն։ 2025 թվականի հոկտեմբերի 16-ին հակակոռուպցիոն դատարանը այդ դիրքորոշումը կազմել էր, ուղիղ արձանագրել էր, անտեսեցին, պարզապես անտեսեցին, թե քննչականը, թե դատախազությունը չի կարող այսպես շարունակ լինել։ Հիմա այլևս ոչ թե առաջին այցան, այլ վերաքննիչ այցան։ Նույնիսկ այս ճնշումների պայմաններում մեր բողոքը մերժելու պայմաններում, իհարկե դատախազության բողոքը եւս մերժվել է, բայց այս դիրքորոշումը այլևս առկա է եւ պետք է ունենա իրավական